Ծնողներից բաժանման պատճառով ես ու եղբայրս հայտնվեցինք մանկատանը։ Հայրիկս արդեն երկրորդ ընտանիք ուներ։ Մայրիկիս 6 տարեկանից չեմ տեսել, անկեղծասած չեմ էլ հիշում։ Ինքը զուսնգած էր։ Շատ էր հետադավաճանել։ Ինչու՞ է քիրը։ Տեսնե որ մեր դաստիարակության հակառակ ուղությունն է ինքը տանում։ Աշխատում են որպես երեխուն նշարգիչան։ Իս փաու չլեշ վերանա որպես այդ տանաշները իրան շուտ կատարեն։ Դեր գիտի որ տունը իրան նա իր հասանելիքի իրան մնա սկսում է դեղտարը։ Սա փչացած բարքեր են։ Ինչպես կարելի է մի կտոր բնակ տեղի համար այսպես վերաբերմունք դրսևորվի ընտանիքի ներսում։ Ի պատասխան դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտները նաև համաշխարհային սարդոստայնում է։ Բացեք թողել մեր վերջին թողարկումը, սեղմեք այստեղ։ Ցանկություն ունեք բաժանորդագրվելու ալիքին, ապա սեղմեք այստեղ։ Եթե ուզում եք օգնել այն մարդկանց, ովքեր հայտնվել են այս տաղավարում, ապա օգտագործեք այս կոճակը։